Ինչքան էլ ես սիրեմ Ձյուրիքին, ես պետք է ուղղեմ իմ սխալը։ Ուղղակի խնդրում եմ, որ ինձ որես տանը էլի տեղ ունենամ։ Դրանց խոսալը լսի, սկզբից տեղ է տեր, հիմա էլ աղջիկըդ միացավ, հարցը դեմքից չի ուզում նայի։ Ձյուրիքն ու Ռաֆը սկսել են տալ առնել, ընկերությունը վերականգնվում է։ Ոչինչ բան չի մնացել, նենց եմ անելու, որ Ռաֆելը ոչ մի բան չի ունենալու, այդ ինձ է պետք։ Ես ամեն ինչ կանեի Ռաֆի համար, ամեն ինչ, բայց թույլ չտվեց, եկավ ու… Հերիքա ինչքան արել ես, Հերիք չի ինչքան պիտի պահենք այդ մարդկանց։ Փաստորեն դեռ Ռաֆն է մեղավոր, հա՞, մեղավոր է, որ Ձյուրիքի տեղը նստել է ու եկել է։